Բոլորի նման ես էլ երազում թռչում էի, պատմում է Ռոման Բալայանը, մինչև որ 32 թե 36 տարեկանում երազում թռա ու բախվեցի ծառին, դրանից հետո էլ չեմ թռչում։ Ռեժիսուրա էտ նի պրոֆեսիա, էտ պրիզվանի։ Режиссером может быть человек, но не я, а настоящий, который умеет слышать глазами и видеть ушами. Самое страшное, что ты работаешь с 60 человеками, а писатель работает с бумагой, композитор ноты пишет, да? А ты работаешь с 60 людьми, с техникой, с погодой. Արցախում ծնված ու Ռուսաստանում հաստատված ռեժիսորը 88-ի շարժմանը խորհրդային մայրաքաղաքից էր մասնակցում։ Նրա ընկերնուսանը Սամո Սպիունին մի պատմություն է հիշում։ Կոմկուսի պլենումներ, մի ադրբեջանցի հայտարարում է, թե Ղարաբաղում ոչ թե հայեր, այլ ալբանացիներ են ապրում։ Եվ Ռոման Բալայանը գալիչից բղավեց, ասեց, «Տո այո, ալբանցի ենք, բայց ուզում ենք այսուհետ ապրել հայերի հետ»։ Ամբողջ կոկորտով մեկ։ Այս պատմությունը Ռոման Բալայանի մասին պատմող Սպիունու ֆիլմում չկա։ Փոխարենը նրա հետ աշխատած ու նաև նրա ֆիլմերի շնորհիվ ժողովրդի սիրտը մտած մարդիկ պատմում են, ինչ պարզ էր նրա հետ աշխատելը, հանգիստ զրուցում են, ինչպես ընտանիքում, պարզապես պետք է մի փոքր լարել ուժերը։ Դիտողի հոգու հետ խոսելու գաղտնիքը Բալայանի համոզմամբ ինքնատիպ լինելն է, խոստովանում է, սկզբնական շրջանում իր գործերի վրա Փարաջանովի շունչը կար, բայց հաջողվեց ձերբազատվել, համեստորեն ավելացնում է. Գուցե ավելի վատն եմ, բայց ես եմ։ Անպայման չի նոր խոս, քո խոսքը պիտի լինի, ոչ թե նոր խոս։ Եսի դու մեզ դաբիվացի, շո էդը տվոյ գոլս, շո կինո նայմ են ասմ են սիրած ձեննա, ոտ էդ ես կինո։ Կիևում սովորելու այնտեղ էլ ապրում է Ռոման Բալայանը, ասում է երազում էր Հայաստանում Հրանտ Մաթևոսյանի «Գոմեշը» էկրանավորել, դա նրա խոսքով հայկական բիբլիականը պետք է լիներ, բայց թե Մաթևոսյանի գրած կինո սցենարը սրտովը չեղավ, թե մեկ այլ պատճառ, ֆիլմն այդպես էլ չնկարեց, ռեժիսորի մեծարման երեկոն է։ Ես ճիշտ ասեմ, քո անձով և քո արվեստով խորապես հմայված մեկն եմ եղել։ Իր հիմնած թալիսման ստուդիայի միջոցով նաև Հայաստանի պատանի տաղանդներին ուղղորդելու Ռոման Բալայանի նախաձեռնությունն էլ չստացվեց։ Այդ պատճառով էլ կինոյով հիվանդ երիտասարդներին առայժմ եթերից է խորհուրդ տալիս. Быть более дерзкими, не хватает дерзости, хулиганства, свободы мышления. Աննա Բալյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։